Երբևէ մտածել եք, թե ինչ է թաքնված սատանիզմի հետևում։ Մարդկանց մեծ մասը կարծում է, որ դրանք պարզապես սարսափելի պատմություններ կամ խորհրդանիշեր են փոփ մշակույթում։ Բայց իրականում կա մի ամբողջ խումբ, ովքեր հավատում են սատանային, երկրպագում են նրան կամ հետևում են Անտոն Լավեի մշակած փիլիսոփայությանը։ Բարև բոլորին, ձեր հետ այսպերքն է։ Այսօր կուսումնասիրենք այդ շարժումների միջև եղած տարբերությունները, թե ինչու է սատանային հավատալը ոչ թե պարզապես տարօրինակություն, այլ տրամաբանական և գիտական սխալ, և թե ինչու որևէ մոգություն կամ ծես ուժ չունի օբյեկտիվ իրականության մեջ։ Եթե ցանկանում եք հասկանալ սատանիզմը ոչ թե առասպելների միջոցով, այլ աթեիստի և մատերիալիստի աչքերով, մնացեք մինչև վերջ, այն կլինի հետաքրքիր, բացահայտող և զերծ միստիկ հեքիաթներից։ Սատանիզմի մասին խոսելիս կարևոր է հասկանալ, որ դա մեկ հավատք կամ փիլիսոփայություն չէ, ինչպես քրիստոնեությունը կամ իսլամը։ Իրականում կան մի քանի տարբեր շարժումներ, և մեր վերլուծության նպատակն է դրանք ներկայացնել աթեիստի և մատերիալիստի տեսանկյունից։ Բաժանորդագրվեք այս բերկալիքին և մենք սկսում ենք։ Սկսենք նրանից, ովքեր հավատում են իրական սատանային որպես գեբնական էակի։ Այս մարդիկ կատարում են ծեսեր, աղոթում, փորձում են ենթարկվել սատանայի կամքին, կամ նույնիսկ զոհաբերություններ են անում։ Գիտության և ռացիոնալ մտածողության տեսանկյունից սա բացարձակապես անհիմն է։ Գեբնական էակների գոյության վերաբերյալ որևէ ապացույց չկա ոչ փորձարարական հոգեբանության, ոչ կենսաբանության, ոչ էլ ֆիզիկայի մեջ։ Այդ էակների ուժի կամ ազդեցության ցանկացած զգացողություն հոգեբանական ազդեցություն է, ներշնչակի կամ վախի արդյունք, և ոչ թե իրական կախարդանք։ Ավելին, սատանայի հանդեպ հավատը հաճախ օգտագործվում է մարդկանց մանիպուլյացիայի ենթարկելու համար, մեղքի զգացումը և արժի կամ պարգևի խոստովը ստեղծում են հուսական կախվածություն։ Սակայն կա սատանիզմի բոլորովին այլ տեսակ, որը հորինել է Անտոն Լավեյը։ Նա հիմնադրել է այսպես կոչված սատանայի եկեղեցին և գրել սատանիստական աստվածաշունչը։ Անունը կարող է վախեցնող թվալ, բայց իրականում Լավեյը ինքը չէր հավատում գեբնականին։ Նրա համար սատանան ինդիվիդուալիզմի, ընտրության ազատության, կյանքից վայելքի և անձնական ուժի խորհրդանիշ էր։ Այս բոլոր ծեսերը, մոմերը, գրքերը և արարողությունները ավելի շատ նման են թատրոնի, հոգեբանական խաղի, որը օգնում է մարդուն զգալ վերահսկողություն, ինքնահաստատվել կամ հաղթահարել ներքին վախերը։ Դրանք չեն փոխում օբյեկտիվ իրականությունը, և դրանց հետևում չկա որևէ կախարդական ուժ։ Սրանք զուտ խորհրդանշական գործողություններ են և մարդու զգացած ազդեցությունը նրա հոգեկանի արդյունքն է, այլ ոչ թե գեբնական միջամտություն։ Եվ վերջապես կա սատանիզմի ժամանակակից ճյուղավորումներ, որոնք հիմնական գոյություն ունեն միայն ենթամշակույթ կամ գեղագիտություն։ Երիտասարդական խմբեր, առցանց համայնքներ, մութ մոգություն, սատանայական խորհրդանիշներով մեմեր, այս ամենը հաճախ կապ չունի ոչ հավատքի, ոչ էլ փիլիսոփայության հետ։ Մարդիկ գրավում են Աստծո թշնամու, մութի կամ արգելվածի կերպարով, օգտագործվելով սատանայական խորհրդանիշները որպես ցնցող արժեքի կամ ինքնաարտահայտման միջոց։ Նյութական տեսանկյունից սա մշակութային երևույթ է, աչքի ընկնող երբեմն սադրիչ, բայց դրա հետևում չկա որևէ միստիկ ուժ։ Եվ եթե համատեղենք այս բոլոր ձևերը, պարզ կդառնա, կամ գործ ունեն գոյություն չունեցող գեբնականի հավատի, խորհրդանշական պատկերի կամ մշակութային խաղի հետ։ Այս ձևերից ոչ մեկը չունի օբյեկտիվ ուժ, որը կարող է ազդել իրականության վրա։ Մնում է միայն մարդկային հոգեբանությունը, սոցիալական ազդեցությունը և խորհրդանշականությունը, որոնք ստեղծում են առեղծվածի տպավորություն այնտեղ, որտեղ դրանք իրականում գոյություն չունեն։ Մինչ առաջացնելը գրեք մեկնաբանություններում, արդյոք ձեր կյանքում հանդիպել եք սատանայական ծեսերի։ Իսկ մենք շարունակում ենք։ Հիմա եկեք նայենք սատանիզմին գիտական և տրամաբանական տեսանկյունից։ Եվ ամենակարևորը, որ պետք է անմիջապես հասկանալ, այն է, որ սատանային որպես իրական գեբնական էակի հավատալը չի դիմանա որևէ քննության։ Գիտական մոտեցումը պահանջում է ապացույցներ, և դրանք պարզապես չկան։ Ոչ մի փորձ, ոչ մի դիտարկում ցույց չի տվել, որ կա մի էակ, որը կառավարում է աշխարհը, վերցնում հոգիներ կամ կատարում ցանկություններ։ Ամեն ինչ, ինչ մենք տեսնում ենք ծեսերում կամ սատանայի ազդեցությամբ, բացատրվում է մարդկային հոգեբանությամբ, դրանց սպասումներով և նրանց սոցիալական միջավայրով։ Վերցրենք օրինակ մութ ուժերի վախը։ Մարդիկ հաճախ ներքին հակամարտությունները, անհաջողությունները կամ մեղքի զգացումը վերագրում են սատանայի միջամտությանը։ Բայց եթե դրան նայենք ռացիոնալ տեսանկյունից,
Սա պարզապես պատասխանատվությունը արտաքին ինչ-որ բանի վրա տեղափոխելու միջոց է։ Սա նույն հոգեբանական պաշտպանության մեխանիզմն է, որն ուսումնասիրում է հոգեբանությունը։ Մենք եբնակա պատճառներ ենք հորինում, երբ չենք ուզում բախվել իրական պատճառներին, մեր սեփական գործողություններին կամ օբյեկտիվ հանգամանքներին։ Մեկ այլ կետ՝ ծեսերը եւ մոգությունը։ Նյութական աշխարհում ամեն ինչ ենթարկվում է ֆիզիկայի, քիմիայի եւ կենսաբանության օրենքներին։ Ոչ մի մոմ, կախարդակ կամ զոհաբերություն չի կարող փոխել այդ օրենքները։ Ծիսակատարությունից հետո մարդու կողմից զգացվող ցանկացած ազդեցություն սուտ սուբյեկտիվ է։ Դրանք կարող է զգալ վստահություն, հուզական վերել կամ նույնիսկ իրադարձությունների նկատմամբ վերահսկողության պատրանք։ Բայց սա մոգություն չէ, այլ հոգեբանություն, ինքնաառաջարկ է մարմնի հուզական ռեակցիաներ։ Վերջապես սատանիզմը հաճախ օգտագործում է, ես հավատում եմ, հետևաբար այն գործում է նման փաստարկներ։ Սա դասական տրամաբանական սխալ է։ Ինքնին հավատալը ինչ-որ բան իրական չի դարձնում։ Գիտության եւ ռացիոնալ մտքի տեսանկյունից օբյեկտիվ իրականությունը գոյություն ունի անկախ մեր ցանկություններից, վախերից կամ ֆանտազիաներից։ Այն չի ենթարկվում խորհրդանիշներին կամ համոզմունքներին։ Ամփոփելով սատանայի որպես իրական էակի, ցանկացած հավատ հակասում է գիտությանը։ Ցանկացած աստեցություն, որը մարդիկ վերագրում են գերբնական ուժերին, կարող է բացատրվել հոգեկանով, սոցիալական աստեցությամբ եւ բնական օրենքներով։ Եվ սա հենց այն է, ինչ մենք որպես աթեիստներ եւ մատերիալիստներ պետք է հասկանանք, իրականությունը օբյեկտիվ է եւ միստիկ բացատրությունների կարիք չունի։ Հիմա խոսենք սատանայական ծեսերի մասին։ Շատերը լսել են մոմերի, գրքերի, կախարդակների, խորաններով եւ խորհրդանիշներով արարողությունների մասին։ Առաջին հատկից սա կարող է թվալ վախենալով կամ խորհրդավոր, բայց աթեիստական եւ գիտակատեսակյունից ամեն ինչ բավականին տարբեր է։ Սկսենք նրանից, որ ծեսերը իրական կախարդական ուժ չունեն։ Դրանք չէ փոխում օբյեկտիվ իրականությունը։ Ֆիզիկայի եւ քիմիայի օրենքները մնում են նույնը, ինչ արարողությունից առաջ։ Ծեսից հետո անձի կողմից զգացվող ցանկացած ազդեցություն բացատրվում է հոգեբանությամբ։ Օրինակ, որոշակի գործողությունների կատարելուց հետո մարդը կարող է իրեն ավելի վստահ, ուժեղ կամ նույնիսկ պաշտպանված զգալ։ Սա կոչվում է ինքնաներշնչում։ Հոգեկանը արձագանքում է խորհրդանիշին, կենտրոնացմանը, կրկնվող գործողություններին։ Սա է ստեղծում այն զգացողությունը, որն այն աշխատում է, չնայած իրականում գերբնական ուժեր չեն ներգրաված։ Ավելին, ծեսերը ստեղծում են խմբային հոգեբանության աստեցություն։ Եվ մի քանի մարդ միասին կատարում է արարողություն, տեղի ունենում հույզերի եւ վարքի համաժամեցում։ Մարդիկ զգում են համայնքի զգացողություն, հուզական գրգռվածություն, իսկ երբեմն նույնիսկ գերբնական ներկայության պատրանք։ Այս ամենը կարելի է բացատրել նյարդաբանորեն։ Ուղիղ արձագանքում է առաջարկին, սպասումին, հույզերին եւ սոցիալական ճնշմանը։ Եվս մեկ կարևոր կետ։ Շատ սատանիստներ իրենք են խոստովանում, որ ծեսերը թատրոն են, սիմվոլիզմ եւ հոգեբանություն։ Նույնիսկ լավեին է ասել, որ ծեսի նպատակը կախարդանքի առաջացնելը չէ, այլ մասնակիցների հոգեբանության վրա ազդելը։ Այսպիսով, երբ մեկը խոսում է սատանայի ուժի մասին, ծեսերով նա իրականում խոսում է մարդկային երևակայության, հույզերի եւ ինքնահիպնոսի մասին, այլ ոչ թե միստիկ աստեցության։ Ի վերջո, սատանայական ծեսերը միստիկ ուժ չունեն, այլ հոգեբանական գործիք են։ Դրանք ստեղծում է մի աստեցություն, որը թվում է իրական, բայց ամբողջությամբ բացատրվում է հոգեկանի եւ վարքի օբյեկտիվ օրենքներով։ Եվ սա հասկանալը կարևոր է, եթե մենք ուզում ենք վերլուծել սատանիզմը ռացիոնալ եւ գիտական տեսանկյունից։ Վախի եւ արգելքների հոգեբանական հետևանքները։ Սատանիզմի մեկ այլ կարևոր ասպեկտ, որը հաճախ անտեսվում է, մարդկային հոգեբանության մանիպուլյացիայի, վախի եւ արգելքների միջոցով։ Սատանիզմի շատ ճյուղեր, հատկապես թեիստական եւ նույնիսկ որոշ ժամանակակից շարժումներ, սատանայի կերպարն օգտագործել են որպես սպառնալիքի աղբյուր։ Անեծքի, պատշող ուժի կամ դատապարտման վախը ստեղծում է ուժեղ հուզական լարվածություն։ Աթեիստական տեսակյունից սա պարզապես հոգեբանական մեխանիզմ է։ Երբ ուղեղը հանդիպում է սպառնալիքի, այն ակտիվացնում է անհանգստության, մեղքի եւ վտանգի զգացմունքները։ Սա հազար խթան է ծեսերին ենթարկվելու եւ գերբնականին հավատալու համար։ Մարդիկ սկսում են հավատալ, որ եթե ինչ-որ սխալ բան անեն, պատիժը կամ ուտուժը կգա իրենց հետևից։ Իրականում այս ամենը մտավոր խաղ է։ Աստեցությունը գործում է ոչ թե միստիկ ուժի պատճառով, այլ այն պատճառով, որ ուղեղը արձագանքում է վախի, սոցիալական ճնշմանը եւ արգելքներին։ Սա նման է նրան, թե ինչպես է գործում կրոնական դոգման։ Վերահսկողության եւ հետևանքների պատրանքը ստեղծում է զգացմունքների միջոցով, այլ ոչ թե օբյեկտիվ ուժերի միջոցով։
Սա հավատալը թույլ է տալիս մեզ տեսնել, որ սատանիզմը որպես գեբնականի հանդեպ հավատ հիմնված է մարդկային հույսերի հոգեբանական շահագործման վրա, այլ ոչ թե իրական իրադարձությունների։ Սատանիզմի առևտրայնացում եւ խորհրդանշական շահագործում։ Մեկ այլ ասպեկտ, որ քչեն է նկատում սատանիզմի առևտրայնացումն է։ Այսօր այն այլևս պարզապես փիլիսոփայություն կամ հավատք չէ, դա մի ամբողջ ենթամշակույթ է, որն ակտիվորեն օգտագործվում է բիզնեսի, մարքեթինգի եւ ինքնարտահայտման համար։ Գրքեր, ծիսական պարագաներ, հագուստ, խորհրդանիշեր, առցանց դասընթացներ, այս ամենը ստեղծում է աղեցվածի եւ բացառիկության էֆեկտ, որը գրավում է ուշադրությունը։ Մատերիալիստական տեսակետից սա մարդկային հոգեբանության մաքուր շահագործում է։ Մարդիկ գրավում են արգելված կամ միստիկորեն լիցքավորված բաներով եւ սատանիզմը շահագործում է այդ հետաքրքրությունը ստեղծելով գրքերի, ծեսերի եւ խորհրդանիշների պահանջարկ։ Մարդիկ գնում են կախարդական պարագաներ, հաճախում են դասընթացների, մասնակցում են անալոգությունների եւ հավատում են իրենց ուժին, այս ամենը գործում է ստեղծողների համար, բայց կապ չունի օբյեկտիվ իրականության հետ։ Այսպիսով ժամանակակից սատանիզմը ոչ միայն հավատալիք է, այլև սոցիալական եւ մշակութային երևույթ։ Այն համատեղում է վախի եւ հետաքրքրասիրության, սիմվոլիզմի եւ մարքեթինգի հոգեբանական մեխանիզմները, ստեղծելով ուժի եւ արգելվածի տպավորություն այնտեղ, որտեղ դրանք գոյություն չունեն։ Գիտական տեսակետից սա ցույց է տալիս, որ սատանիզմը անկախ իր ձևից մնում է խորհրդանշական խաղ մարդկային հոգեբանության հետ եւ ոչ թե որևէ գեբնական ուժի աղբյուր։ Այսպիսով սատանիզմը մեկ հավատք չէ, այլ գաղափարների, խորհրդանիշների եւ ծեսերի ամբողջություն, որոնք մեծապես տարբերվում են միմյանցից։ Որոշ տեղերով դա իրական սատանայի հանդեպ հավատ է, մյուսներում լավեական փիլիսոփայություն, իր խորհրդանիշներով եւ թատերական ծեսերով, իսկ մյուսներում ժամանակակից ենթամշակույթ եւ գեղագիտական խաղ մութի կամ արգելվածի պատկերով։ Բայց եթե այս ամենին նայենք գիտության տեսակետից, բարձ կդառնա։ Սատանիզմի ոչ մի ձև իրական օբյեկտիվ ուժ չունի։ Ամեն ինչ մարդիկ վերագրում են սատանային կամ ծեսերին հոգեկան ազդեցության, ինքնահիպնոսի եւ ուսական գրգռման, սոցիալական ազդեցության եւ խորհրդանիշի արդյունք է։ Վախը, տաբուները, չարի պատկերները, այս ամենը ազդում է մարդկային հոգեբանության վրա, այլ ոչ թե իրական աշխարհի օրենքների վրա։ Նույնիսկ ամենադրամատիկ ծեսերը, գրքերը կամ անալոգությունները հոգեբանական խաղ են, թատրոն եւ մշակութային երևույթ։ Սատանիզմը կարող է ստեղծել աղեցվածի եւ ուժի տպավորություն, բայց այդ տպավորությունները ամբողջությամբ բացատրվում են օբյեկտիվ իրականությամբ եւ մարդկային հոգեբանության օրենքներով։ Սա հենց այն է, ինչ մենք ուզում ենք ընդգծել։ Իրականությունը գոյություն ունի անկախ մեր վախերից, ֆանտազիաներից կամ խորհրդանիշներից։ Գիտական եւ աթեիստական տեսակետից չկան գեբնական ուժեր, չկան միստիկական հետևանքներ, չկա սատանա։ Կա միայն օբյեկտիվ աշխարհ, մարդկային հոգեբանություն եւ սոցիալական մեխանիզմներ, որոնք ստեղծում են կախարդակի պատրանքը։ Այսպիսով սատանիզմի հասկացողությունը չափազանց կարևոր է։ Մենք կարող ենք տեսնել իրական հոգեբանական եւ սոցիալական գործընթացներ գեղեցիկ կամ վախեցնող խորհրդանիշների հետևում։ Եվ այդ հասկացողությունը մեզ ազատում է վախերից, միստիկայից եւ մոլորություններից, տալով մեզ աշխարհը դիտարկել ռացիոնալ եւ գիտակցված։ Դիտեք նաև արդյոք աթեիստները սատանիստ են տեսանյութը, որը տեղադրված է նկարագրությունների մեջ եւ վիդեոյի վերջում հղումի տեսքով։ Հավանեցիք տեսանյութը, ուրեմն կիսվեք այն ձեր էջերում։ Մինչ հանդիպում։